Ինչ է ստացվում։ Կա ֆինանսական խնդիրներ, սիրելի Հովիկ, հնարավոր է ֆինանսական, բանկային համակարգի հետ խնդիրներ, հնարավոր է աշխատանքի հետ կապված խնդիրներ, սիրելի Հովհաննես, կան խնդիրներ և բանկային ոլորտի հետ կապված, հնարավոր է նաև իրավական համակարգի հետ կապված, սիրելի Հովհաննես, ձեր վրա անհատական կա թուղթուգիր, որի ոլորտում և գործնական ոլորտում և ֆինանսական ոլորտում, սիրելի Հովհաննես, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք և կլինի անձնական, կլինի ֆինանսական, կլինի հաջողություն։ Գիտեք ինչ, խնդիրներ կա, պետական դռների հետ կապված խնդիրներ կա, վտանգավոր։